Այերջան բարի օր, ուսով եմ ֆիզիկապես գոնե լավ եք, հոգեպես գիտեմ, իրական հայերի վիճակը և չեմ էլ ուզում հարցնեմ, ոնց եք, որտև գիտեմ, ոնց եք, նենց եք, ոնց որ ես։ Այսօր ուզում եմ մի թեմայով գրել եմ, բայց գիտեմ, որ երկար գրված տեքստերը շատերը չեք սիրում կարդալ, ցավոք սրտի։ Խոսքը անգլերենով ասած identity theft, ինքնության գողություն, հա, ինքնության գողություն, այդպես հանցագործություն կա, որ 90-ականներին մեզ թափ առավ Ամերիկայում, սկզբից լուրջ չէին վերաբերում այդ ինքնության գողությանը, դե ասում էին ինչ-որ մեկը վերցել է, ինչ-որ մեկի տվյալները ու օգտագործում է որպես իր սեփականը, դրա մեջ էսի միշտ չկա, որ ուզենա բանկերին կանտրոլ կանի և այլն և այլն, բայց գնալով զարգացման հետ, տեխնոլոգիաների, տեխնիկայի և այլի բանկային սիստեմի, այս կոմպյուտերիզացիայի հետ, դա շատ ավելի վտանգավոր դարձավ, և ես հիշում եմ, որ հասել էր մի պահ, որ մարդը իր իրական է ով լինելը, և այն մարդը, որ գողացել էր նրա ինքնությունը, դատարանում այդ գողացողը շատ ավելի ապացույցներ ունենում, որ ինք ասենք իմ անունով ասեմ, ուրիշի վրա չէ, մեկը իմ անուն, ազգանուն, ծննդյան թիվ, կայական, ամեն ինչ էլի, հա, ոնց որ գողանա, սարքի ինքը դառնա Արշակ Զաքարյանը, ու այնքան գործունեություն դրանով ծավալի, այնքան փաստաթղթեր եւ բան ունենա, որ վաղը մյուսօր ես ուզենամ ապացուցեմ, որ դա ես եմ, չկարենամ, ու եղավ այդպիսի դեպքեր, եղավ այդպիսի դեպքեր, որ մարդիկ ուղղակի չեն կարողանում խեղճ ու կրակ, ասենք ինչ-որ մի ամերիկյան այդ խուլ քաղաքներում ապրող մեկի ինքնությունը գողանում էին, գնում էին եսիմ ինչ աշխարհի մախինացիաներ և ինչ ասես անում էին, կամ ընդհանրապես օգտագործելով դա ինչ-որ բաների հասնում էին, թեկուզ առանց հանցագործելու, բայց հետո այդ մարդը չէր կարողանում ապացուցել, որ դա ինքն է։ Սկզբից լուրջ չէին վերաբերում, հետո շատ սկսեցին լուրջ վերաբերել, որտև այդ ինքնության գողության արդյունքում բավականին մեծ ուրեմն հանցանքներ գործեցին, շատ հանցանքներ գործեցին։ Հիմա ինչի՞ սա ասեցի։ 2013 թվականին առաջի անգամ ես կարդացի, որ Ադրբեջանում այսպիսի շարժում է սկսել, որ մենք արմեններ ենք, և մենք ենք առաջի քրիստոնյաները։ Երբ որ այդ մասին բարձրաձայնեցի, ինչպես այսօր գրառմանս մեջ գրել եմ, այդ ժամանակ դեռ Facebook-յան հասարակությունը այսպես համատարած չէր, այն ժամանակ դեռ շատերը լկստվում էին Ատնակլասնիկում դրուկ տալով իրար, և այդ ուրեմն մակարդակը ամբողջ Facebook-ի այս աստիճանի ցածր չէր իջել, այլ ավելի, ասենք, Ադնակլասնիկի օգտվողների համար Facebook-ը դա ինչ-որ, այսպես ասած, ինտիլիգենտ ֆրայերների բաներ, ինչա, տիրույթեր, իսկ Ադնակլասնիկում լավ տղերն էին, ովշեմ, այդպիսի բաներ կար, բայց ես Facebook-ում այդ մասին մի մեծ, ուրեմն, այն ժամանակ դե հոդված չէր, այսենց մի քիչ ուրիշ էր էլի Facebook-ի դրվածքը, գրեցի, որ շատ վտանգավոր բան է, մեր ինքնությունն են գողանում ադրբեջանցիք, մեր ինքնությունը գողանում են, նրանք ասում էին, որ տեսեք, հայերը իրենց հայ են ասում, խայդ է, իրանք խեով են ասում, հայերը դա խայերն են, որոնք Արմենիա աշխարհական տեղանքի հետ, հայկական աշխարհը, լեռնաշխարհը, Արմենիան, հա, Հայլանդը, դրա հետ կապ չունեն, որ արմենները դա իրականում հենց իրենք են, և առաջի քրիստոնյաներն էլ իրենք են։ Երբ որ ես հարցի ես այն ժամանակ բարձացեցի, շատերը ասացին, լավ Արշակ, ինձ ծիծաղալու բաներ ես ասում, ոնց կարան տես, հա, ով է դրան հավատալու։ Հիմա զգում եք, որ մենք հասել ենք մի օրվա, որ մենք աշխարհում պետք է ապացուցենք, թե ով ենք մենք և ինչ իրավունքով ենք այս հողի վրա ապրում։ Եվ ես վերջերս, որ իրանք Շիրակի են եկեղեցին, ասում են մերն է, Շուշին բան, որ ասում են, հա, սկզբից ասին Ուդին էր բան, բայց հեսա իրանք կամած կամած ասելու են, որ իրանք արմեններն են, այն ժամանակ իրանք արդեն ասել են,
որ armenը դա հենց ադրբեջանցիներն են, որ հետո դարեն ադրբեջանցի, որ մենք եկել ենք ամեն ինչ իրանցից գողացել ենք, նույնիսկ իրենց հավատքն ենք իրանցից գողացել, թե որ մենք մեր մոտ հիմա տենդենցիա չէ, հրաժարվում ենք, այդ էտի հուդայական ախպերջան, ջհուդական կրոննա մեր էտի շկապունի չէ, այսպես հունա հռոմեական հեթանոսներն են քարոզում, որ մենք ասենք ջհուդական կրոննա էտի մեր եկեղեցիները ինչը կառուցվել է մեր հեթանոսական տաճարների վրա, հա, կառուցվել է հեթանոսական, ոչ թե ձեր հունա հռոմեական հեթանոսական տաճարների վրա կառուցվել, որը այն ժամանակ հայերը օգտագործում էին որպես իրենց, այո, ես չեմ ուզում թերագնահատել, ու չեմ ուզում ինչ-որ ձև ասել դրա լավ էր, վատ էր, բայց եկել է ժամանակը մենք ընդունել ենք քրիստոնեություն և ամբողջ աշխարհին քրիստոնեությունը բերել է բարօրություն, այդ ոնց եղավ, որ քրիստոնեությունը մեզ բերեց, ասենք, թույլություն, ոնց կարալի, իսպանացիները, մնացածը, բոլորը աշխարհը գրավել են հենց քրիստոնեության գալուց հետո։ Ինչևէ, տեսեք ինչ կատարվեց, ադրբեջանցիները դեր, որ մեր մեջ այսօր խոսում են, որ էտի մերը չի, մենք էլ ստեղ ընդեղ ծուսեն կալ, չէ, ասում ենք անի ես վանքը, դադի վանքը, շուշի ու մեր ստեղ ընդեղ, ամարասը, սա մեր, նա իրանք էլ ասում են, տեսեք, հայերի մեջ լիկը հայերկան ասում են, որ էտի մերը չի ախպել, ջհուդական, այ մենք էլ ջհուդի սերունդներ ենք, եկել ենք, այստեղ ասում ենք, որ ախպեր ջան, հա, փոխվել ենք, հիմա մուսուլման ենք, վաղում իսօր կարանք էլի ջհուդ դառնանք և այլն, ոնց որ մեզ պետք է այդ պահին։ Հայերը լսեք հրաժարում են, ասում են իրանց չի։ Այ թե ինչի են սկսել հիմա միակ մնացած կառույցը, որի ինքնությունը դեռ չեն կարողացել գողանալ, մնացել է եկեղեցին, մնացած ամեն ինչ այսօր գողացել են, տեսեք, ձեր այդ կգմսլպտը, չկտը, լգջպտը, բանը ինչա, նախարարը, հա, լբդկը, ճկսը, մդկը, այ ինչ այդ, կրթության, չգիտեմ, մշակույթի և այլն, դրա նախարար կոչված, տեսեք ինչ արել, գողացել է արդեն հայերից, այդ չհայերը հայերից գողացել են արդեն ամ, և մշակույթը մեր, և մնացած արժեքները, եկել են միակ պատի են դեմ արել, ոնց որ հազարամյակներում եկել դեմ են արել միշտ այդ պատին, դա մեր եկեղեցինը, հիմա եկել այդ պատը քանդելու ժամանակ, այդ պատն էլ, որ կարողացան քանդել, ես մի քիչ գեշեմ ասել, բայց կրկնվեմ, քորկացինով ավելի լավ է գնանք ինքնաթլպատվենք քորկացինով, եթե այդ մի պատն էլ թույլ տան քանդեն, այդ վերջին կառույցը, որ մնացել է մեր ինքնությունը պահող, դա էլ եթե կարողացան քանդել, ներքին թշնամիները, այն մնացած ամեն ինչը ներքին թշնամիներն են քանդել, արտաքին թշնամինը ընդամենը իրենց այս գործակալների հաշվին եկել նստում այն ամեն ինչի վրա, ինչը մեր ներքին թշնամին քանդելը, քարվաճարը, որ չհանձնվեր հու Արցախի այս օրը, չէ, քարվաճարը մի սանտիմետր չեն զիջել, չէ, գրել եմ, չէ, երեք Արեգասարը իբր հանձնելու համար գեներալ Միքայել Արզումանյանին դատում է, Արեգասարը իբր հանձնելու համար դատում են, մարդիկ, որոնք հանձնել են Արցախը ամբողջությամբ ու չպարտված ու այդ պահին անվտանգ պահված հերոսաբար մեր տղեկի կյանքի և ուժի շնորհիվ պահված տարածքները ստորագրությունով գրիչով հանձնած մարդիկ դատում են մեկին ինչ-որ մի բարձունք հանձնելու համար, այն էլ Չարկերտների մեջ հանձնելու համար, հասկանում եք, չէ, ինչ է կատարվում, բոլոր ոլորտներում մենք պարտվել ենք այսօր ցավոք սրտի ներքին թշնամուն մեր միջի հայախոս անցեղ բոշեքի, անցեղ անհավատ սիոնիստ բոշեքին մենք պարտվել ենք բոլոր ասպարեզներում, մնացել է այդ մի պատը, այդ մի կառույցը, որ ինքնությունը չեն գողացել, մնացած ամեն տեղ մեր ինքնությունը գողացել են, ինչպես այսօր Թուրքիայում հայտնաբերված հին հայկական, ուրեմն Ռասկոգվիչի ժամանակ գտած, ուրեմն իրերը ասում են Թուրքիայի, հա, հինավուրց Թուրքիա,
Այնպես էլ վաղը մյուսօր մեր մնացած է, սա ամեն ինչն են ասելու։ Արևմտյան Ադրբեջանը այսօր արդեն մտել է խոսակցության մեջ աշխարհում։ Ու դուք կասկածում եք, որ աշխարհում ինչ-որ մեկը նստելու է մտածի մեր փոխարեն։ Պիտի մտածի, ախ, որ ինձ ասում էին 13 թվականին այդ հոդվածը գրել է, ինձ ասում են, այ լավ էլի արշակ, ինչ պանիկա է, ով կհավատա աշխարհում, հավատացին, հավատացին չէ։ Վերնես միամիտ բաների եք հավատում, այսօր այդ մասին եմ գրել, հիմա բանավոր ուղակի գրածներս ասում եմ, ժամանակին 88 թվականի երկրաշարժը որպես սադրան, պայթուն, որակող մարդիկ, այսօր Ստեփանակերտի բենզինի պահեսների պայթունը բնական բան են ասում, հա դե եղել է, էլի արշակ, լավ էլի, ինչ կոս, ես ասում եմ, որ նսի այդ պահին հազարավոր մարդիկ դեռ որոշել էին, չնայած այդ բենզինի, որ գնացին, դեռ որոշել էին չլքեին Ստեփանակերտը, մի հատ ուժս էր պետք, որ բոլորը լքեին, ու այդ ուժս եկավ այդ պայթունի ձևով։ Դու պատկերացրու եք, մարդիկ հիվանդանոցներում տեսնում են հարյուրավոր վառած, հալած մարդիկ են բերում, այն որ մտածել էր ինչ որ տեղ, ասում էր ախպեր չգնամ, տունս չլքեմ, այդ պատկերի, այդ մեքենաների շտաբողդությունների, այդ ղժոցների, այդ այրոցից վառվողների ձայների եւ այլ, այդ ամեն ինչի տակ, այդ դժոխքում հաստատ ինքը պսիխոլոգիչիսկի էլ պատրաստ չէ լինի մնալու։ Նենց որ այդ պայթուն էին, որ ասում են նարուկ ու շատ պետք էր այդ պահին լինել, ու բենզինը որպեսի վարվեր, կպներ, գնար, հասներ պահեստին, դա ինչ-որ ժամանակ, տեսել եք բենզակալոնկեն, որ կպնում է, սկսում է վարել, սկզբից սկսում է վարել, հետո այդ կրակը սկսում է տարածվել, հետո որոշ ժամանակ, հետո ռոպեներ, հետո եվ այլն, եթե չեն հասցնում, հանցնեն, նոր գնումը հասնում է, ուրեմն այդ պահեստերին նոր պայթունա տեղի ունենում, շատ հազվադեպ, իսկ այստեղ մի անգամից մեկը առանց ծուխ, առանց մուխ, ասում են մի հատ պապիրոզը գցել են ու գն, պահեստերը հոտս են ցնդել, ու բոլորը ասում են, դե տենց կեղած կլինել, արշակ ինչ ես մտածում, որ պայթացրած կլինեն, իհա, մտածելու տեղ չունեմ ես, որ պայթացրած կլինեն, այդ պահին, երբ որ մի հատ ուժս է պետք վերջնական կոտրելու մարդկանց, մնալու ինչ որ հույսի նշույլ որ կար, մի հատ տենց ուժս է պետք, որտեղ 19 զոհերը, որ կռվի պատճառով էին եղել, դեռ այդ ուժսը չէին բերել մարդկանց վրա, որտեղ մերոնք կռվել էին, լիքը սատկացրել էին այդ թուրքերին, շատ տեղերում էլ կարողացել էին բան ցույց տալ, ինչա, դիմադրություն ցույց տալ, եվ այդ ուժսը, այդ վախի, այդ բանը, որ բոլորին ստիպեր մի մարդու նման լքել, չկար, մեկ էլ այդ պայթունն է լինում ու բոլորը մի մարդու նման լքում են, բոլորը մի մարդու նման լքում են, հիմա դա եկեք այդտեղ չքննարկենք, այդ մասին խոսալը արգելված է, որ կարող է պատահի, դա պայթացրած լինեն, չէ, բայց երկրաշարժը ո՞նց կա երկրաշարժները, այդպես բանը չի դնում, մեր ռեգիոնը ու երկրաշարժը ու, չէ, 88-ին բոլորը ասում էին, որ դա պայթուն է, հնարավոր է պայթուն եղած լինի, ես չեմ իմ ադա, բայց ասում եմ, նույն մարդիկ, որ այնտեղ պնդում էին, հա, որ էտի բանը այսօր ասում են, չէ, բանը բենզինի պահեստները էտի բնական բան է, էլի ծխել են հիմա, տենց եղել է, այդ մեզ լավ, մեր թշնամուն ոչ ոք աշխարհի երեսին չի փորձում արդարացնել, չեք զգացել, մենք բոլորս են դացել Ալիևի և Ալիևի խամաճիկների, ես ճիվաղների, ես անցեղ բոշեքի, հակահայկական, ապազգային արարքները ինչ որ ձև պատճառ գտնելու արդարացնելու, գիտեք ինչի, որպեսի արդարացնել, թե ինչի ոչինչ չի արվում, դրա դեմ առնելու, դրա համար լուծչը նրանց արդարացնենք, երբ որ արդարացնում ես, դու ասում ես, դե ես ինչ պետք ունեմ, ահա, այդ հայտա պահում այսօր, այս ապազգային իշխանություններին, այս անցեղ բոշեքին, այս հայախոս հայատյացներին, մեր գլխին պատուած, հայտա պահում, ուրիշ ոչ իբար, մեկ էլ է, որ մենք բռնում ենք ինչ-որ մի ճիվա, ճիճու, այն անձրևա որդի ճիճուի
ավելի ցածր, ուրեմն ազդեցություն ունեցող ինչ-որ մեկին տիրաժավորում ենք, հա? Ինչ-որ մի ճիճու, ինչ-որ մի ոչնչություն, այն որ վրեն չես ուզի թքես, մի հատ հայտարարություն անում, ասենք եկեղեցու տեն բան, բոլորս բռնում ենք դրա, օրը տեսեք, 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 մեր ինչ-որ ձև ցույց տալու, որ ես, հոպ, բաբոն, ծարա, իմ եկեղեցի ես, այդ ճիճուի ասածը սարքում ենք մի հատ բան, այդ ճիճուին է սարքում ենք մի հատ դեպ վիշապ, որ խոշորացությամբ նայես է, տեսնես ճիճու է, բայց մենք սարքում ենք մի հատ վիշապ, հետո այդ վիշապների ձևը քաղտենք ընդնում, մենք իրան սարքում ենք ինչ-որ բան, այսօր այդ ճիվազը գլխավոր, չի կարում 2400-ից 5000 մարդ հավաքի իրա միտինգներին, ամբողջ իրա քաղաքապետարանով բոլոր լծակները, դպրոցների բոլոր դասատուների, որ հետո պիտի ատեստավորումով ռադաներ իրանց աշխատանքից, բոլորին հավաքում է ավտոբուսներով, բանով, բերում է, 5000 հոգի չի ասում։ Ինչ էի կարծում, այդ ճիվաղը, որ տենց խոսում է, որ սենց բան պիտի անենք, ու դրան լսողներ պիտի, հա մի 25-30 հոգի իրա նման դեբիլ խփնված անասուն կարող է փորձեն։ Բայց մենք այն ոչ մի հատ մուխիս լանա սարքում ենք, հետո էլ մենք դրա ձեռը քաղտենք ընդնում, եթե դեմն չեն կարողանում առնել, ասում ենք արա, բա դե փիղեր էլի, վիշապ էր արա բա, դրա դեմը առնենք, էլի Ամերիկայում գիտես ինչ պա դեր չկա ունի բանեսքում, արա ճիվաղներ են դրանք, ոչնչություններ են, տառականի շփիլմը նայեք, մուլտֆիլմը, դրանք բոլորը այդ տառականներն են, մենք ենք իրենց սարքումը տենց, մենք մեր ձեռքով իրենց սարքում ենք, այն ինչ որ մենք դև ենք սարքել արդարացնելու համար, մեր ոչինչ չանելը, որ հա դե դևի դեմ ի՞նչ կար ասանես, դևա ո՞ն քեզ բան, ո՞վ է կարում դևի դեմ, ո՞վ չէ, այդ ձևով ենք մենք փորձում, մեզ արդարացնում ենք, թե ինչի չի արում, ինչի այդ տառականի են ծիտը չկա որ ուտի, հիմի արժե ամեն նայեք, մարդկանց մի հատ նայեք, էլի մարդկանց անցած ուղին նայեք, տեսեք այդ մարդ իր կյանքում ուղի կա գնացել, թե այս հենց ամբողջ կյանքը մի կուսակցությունից մի կուսակցություն, մի ուժից մի ուրիշ ուժ, մի շարժումից մի ուրիշ շարժում թռնող, թե ինչ որ ասել է 10 տարի առաջ, նույնպես հիմա կան տենց մարդիկ, այդ մարդկանց լսեք, որ միշտ նույնն է ասում, կապ չունի ինչ իրավիճակա փոխվել, ինքը այդ մարդը ոնց ասել է, հենց ասում է, չէ նայում եք օպորտունիստներին, որ առիթից օգտվում են, որ այս պահին կարիքը կա, մեկը ասում է, ինքը լավ բաներ ասում, բայց ի՞նչ պիտի ասի, վատ բաներ պիտի ասի, ճշմարտությունը մեկ-մեկ վատն է, չէ, բայց պիտի լավ բաներ ասի, որ իրան ընդունեք, որ ասի ես եկել եմ, ինձ նշանակել եմ, որ քանդեմ ձեզ, որ ձեզ վառեմ, վերացնեմ, դուք իրան կլսեք, չէ, չէ, պիտի ասի եկել եմ ձեզ սիրեմ, եկել եմ ձեզ պաչեմ, եկել եմ ձեր հետ սիլիբիլի անեմ, որ դուք էլ լավ զգաք, ներքին բանը ինչ է, մտավոր օրգազմ ապրեք ու ասեք արա ես ինչ լավ բաներ ասում, հետո ձերը քաղ ենք ասեք, ոնց իմանայինք, բայց ի՞նչ իմանայինք, հետ նույնն էլ սրան եք, ես ճիվաղին եք, չէ ասում, ասում եք ի՞նչ իմանայինք, որ ես սենց նայեմ, խապել է, հիմի խապնվեք, այսօրն եք խապնվում, սրա ինչքան ես ճիվաղի նման, այս ճիվաղից էլ բետա ճիճուներ կա, այսօր սարքում եք ձեզ ազգի փրկիչ, այս մի փրկիչը չեղա, այն մի հատ կին կա, լավ ձեր արում, փրկիչ ջան, որ ասում է, տոշն էլի, այս փրկիչը չեղավ, այն փրկիչին եք մանգալի, հրա դուք եք ձեր փրկիչը այս պահին, ձեր իրական հավատքն է ձեր փրկիչը, ոչ թե դա կուրքերը, այս կուրքից հենվեք, այն կուրքի տակն եք պարկում, նրանից էլ նրա տակ հույս ունեք, որ ինչ-որ մեկը կամ վերում են, մի հատ տղամարդ չկա, ձեր տունը չկա, այդ գրողին եմ ասում, ձեր տունը չկա այդ տղամարդը, քերի աղբեր քուր, ասում եմ քուր, քերի աղբեր հեր, փեսա, հոպար, որդի չունես, ինչ ես ասում տղամարդ չկա, բա քո տունը ֆրազը, դու տղամարդ չես, այ հեր, դու տղամարդ չես, ի՞նչ քարտ ես ուտում ստե, բա մի բան արա, այ տղա ջան, երկա տղա ես արդեն, հենա սաղորը նստած բթվում ես, հել գնա մի բան արա, ի՞նչ ես վրում սաղին ասում տղամարդ չկա, բա դու ինչից ես ծնվել, առանց տղամարդ ես ծնվել,
Ամեն մեկը ձեզնուն ասի, գազես ման, կնանիք են սաղուրը, կնանիք ով են ցույցի տեղը։ Հետ ցույցի կնանիք թո վրան իրաց տունը։ Ասեն այ մարդ, ինչի՞ ես գալի ցույցի, այ տղա ջան, ինչի՞ ես հետս գալի ցույցի, այ աղբեր ջան, այ հոպար ջան, այ քերի ջան, ինչի՞ չեք մեր հետ գալի։ Բա գալիս են միա կանգնում են ու միշտ են ասում, բա ուր ես ազգի տղամարդի։ Ոչ մեկ չի փորում ասի, այ կնիկ ջան, ուր է քո մարդը։ Քո տղեն ուր է, քո քերին ուր է, քո աղբերն ուր է։ Ինչի՞ եք դուք ստե կնանիքով։ Այդ ճշմարտությունը հետ է, բոլորը փորձում եք խուսափել այդ ճշմարտություն, որ ասում եք դառնում եք ձեր աչքի փուշը, չէ՞։ Լավ բան չի ասում, էսի այսի են, բանն այն, ինչ է այն, որ գնում էր ադրբեջանցիների բան է տալի, միա տենց կամ այն ՀԴՄ չտեղողն է էսի, հա, էսի վատ մարդ է, որտև հա, ձեզ ասում են ինչ որ կա, չէ, էդի պտի վատ մարդ է, բա պտի բերնեմ գործ տամ կամ բան անեմ կամ մեսի մենի ձեր ազգու տակին հիշեմ, որ դառնեմ լավ մարդ, չէ, կարևոր է, որից եք բրնեմ քո արևանին քրպեմ, քո համար դառնում եմ ես ցենտր մարդ, ցենտր մարդ, եթե ես հիմա քո արևանի կնգո մասին միա սենց բամբասանք մի բան ասեմ, ես դառնում եմ քո աչքի լուսը, արա ճիշտ ճիշտ տղայ, արա ծավը տանեմ, արա տեսել ես Գագոյի կնգո մասին ինչեր ասում, արա ուխայ, հենց քո կնգո մասին ճիշտ ասես, չէ, եթե կա ասելու էլ իհարկե, դառնաս աչքի փուշը, կտակ սպանի քեզ։ Դրա համար ես ով բոլոր տեղերը պլակատ են կպցրել, աշխարհի ամենահանցագործ պլակատն է, հայրենիքը դա պետությունն է, գործտուր, հանցանքը հայտնի, գործտուրը ուժ ձև է գրած ընդեղ, հայտնի հանցանքի մասին թե ինչ, հայրենիքը դա պետությունն է, հասկանում եք, դրա բացատրեմ թե հասկանում եք, դա ինչ հանցագործ արտահայտություն է, հայրենիքը դա պետությունն է, ո՞նց, Նախիջևանն էլ է իմ հայրենիքը, Կարսն է իմ հայրենիքը, Մուշն է իմ հայրենիքը, Սասունն է իմ հայրենիքը, Տարոնն է իմ հայրենիքը, Էրզրումն է իմ հայրենիքը, Վանը, Անին է իմ հայրենիքը, Հադրութն է իմ հայրենիքը, Քարվաճառն է իմ հայրենիքը, Քուրնը, Գարդմանան է իմ հայրենիքը, հիմի որ այսօր ձեր նման դավաճան շուն շան որդիկի պատճառով պետությունը մնացել է մի հատ եղունգի կեղտի չափ, դա չի նշանակում, որ իմ հայրենիքն է, իմ հայրենիքը շատ մեծ է, եվ ես իմ հայրենիքը հարգելու համար պետք չի դառնամ գործ տվող շան թուլը, այդ որովհետև 37 թվականի գործ տվող շան թուլեքը այնքան շատ են մնացին իրանք, չէ՞ սա, դրանց գետն է եկել, որ 37 թվին ասում են Ստալինը լիքը հայա սպանե, որ ասում է ով է գրել դանոսները, այդ հայտիր հանցանքի մասինները, ով է գրել, ես չեմ ուզում է արդարացնեմ հանցագործությունները, բայց այդ հայտիր հանցանքը լրիվ ուրիշ ձև է հասկացվում, Ամերիկան այսօր դրանով շատ շատ մարդու կյանքա կործանում, Եկ ոգի իրար այդ պայաբանորով գտում են ասում են Ջեյմսը սենց բան անում, այդ Ջեյմսը պետի միլիոններ ծախսի, մի երկու իրեք տարի վեր են գնի բերդում ապացուցի, որ ինք այդ բանը չի արել, որտեղ արդեն երկու ոգի ասեն այդ մասին, իրանց փողն է ստացել է, հետո որ ապացուցում այդ երկու ոգու ոչ մի բան չի լինում, եթե կարողացավ, բայց որպես կանոն այնքան են ճնշում, ինքը գնում է գրում է, ո՞նց են մեր Ստալինի ժամանակ գրում, բան, ես Բրիտանիայի շպիոն եմ, հո Բրիտանիայի շպիոն չեի, այդ մարդկաց մեզ մազը Բրիտանիայի տեղը չգիտեի, բայց գրում են ես Բրիտանական շպիոն եմ, որ գնդակահարության փոխարեն 10 տարի տան, նույն բանն է, ես ասել եմ, Ամերիկայում այսօր մոդեր Ստալինիզմ է, ու շատ երկրներ են, որ Ամերիկայի անունն եմ տալի, չի նշանակում, որ ես ընդեղ եղել եմ, գիտեմ ինչ է, Ֆրանսիայում չեմ եղել, չեմ կարա Ֆրանսիայի մասին խոսամ, ես սիրում եմ խոսալ այն, ինչ ես տեսել եմ, ինքս ապրել եմ, հիմա հետ կանք մեր սկզբին, ինչի սկսեցի, այսօր եկեղեցի հարվածի տակը, որտեղ միակ կառույցն է մնացել ազգային, միակ, մշակույթ, բան, տեսել եք ինչ էր արել, կրթություն, պատմություն և այլը, բայց այդ ամեն ինչը եկեղեցում պահվում է օրիգինալ ձևով, ոնց որ կա,
Որտեւ այո, այո, եւ պատմությունը, եւ գիրը, եւ ամեն ինչը հենց մեր եկեղեցին է։ Հենց մեր եկեղեցին է այդ ամեն ինչի հեղինակը։ Շատ ժամանակ պետությունն էլ հենց եկեղեցին է պահել իր մեջ։ Որպես այդպիսի քարտեզի վրա պետություն գոյություն չի ունեցել, բայց եկեղեցին այդպես ասած տվերային իշխանություն լինելով պահել է։ Պահել է այդ պետությունը։ Եվ ես դրա հաշվին եմ նորից վերածնում։ Եվ դա գիտեն մեր ճշտամիները, ովքեր այսօր հանձն են առել մեզի սպառ վերացնելու։ Եվ դա գիտեն մեր ճշտամիները, հենց այնպես չեն հարվածում։ Բայց ոչ է ճիշորես ճիվաղեն ճիվաղը, ոչ։ Դրանք էտի սենց թրուցիկներն են։ Իրականում շատ ավելի խորն է այդ հարվածը։ Եվ հաստատ այդ չմոների, այդ ճիճուների, այդ ոչնչությունների ձևով չի գալ։ Շատ ավելի խորքային է, շատ ավելի վտանգավոր է։ Եվ այո, եկեղեցին էլ փորձելու են ներսից, որտեղ այս ապարաժը, որ կարողացան քանդել ու միշտ կարողացել է մեզ հայերիս, ներսից է ստացվել, դրսից չի ստացվել, չդնեք ինձ ստից տեղը, չհամոզեք, որ մենք պատերազմ ենք կրվել, ոչ, ներսից, այո, կրվել ենք, բայց ներսից ենք կրվել։ Նորից ասեմ, հիշացնեմ, ամբողջ ֆրոնտի 20%-ում են կարողացել իրենք ընդամենը, էդ էլի մաքսիմալիզացված եմ ասում 20%, իրականում 10%-ը ճեղք է, ինչպես և 16 թվին Թալիշ, Մատաղիս և ջրականի ուղղությամբ։ Մնացածը հանձնվել է, մնացած այդ ամբողջ 90%-ը, որ պահել ենք, կտոր-կտոր հանձնվեց, միջև բերեցին, հասցրեցին իրենց ուրեմն թրպատ եղբայրներին Շուշի, Շուշին էլ մաքրեցին, սպանեցին մեր տղեկին, փարկաս ու դեռ ողջ մնացածները կան, գնացեք, հարցեք, երբ որ այս ճիվաները կաննեն դատանի առաջ, այդ տղեկն են գալու առաջինը հենց խոստովան, ոնց իրանց ճիճը մեր Շուշիում, մեր հայկական Շուշիում, ոնց մեր հայկական արկերով իրանց գլխին ռմբակոծում էին, որպեսի մաքրեն Շուշին իրենց թլպատ եղբայրներին բերելու համար։ Վիդեոն էլ դրել եմ, գնացեք իմ YouTube-յան ալիքում նայեք, որ 45 րոպեից ավել, նույնիսկ 90 րոպե, երկու թռիչք ամբողջ բանի, որ տրվելա Շուշի եկող այդ հիմնական ուժերը, ադրբեջանական, Նախիջևանի և Թուրքիայի այդ սպեցնազը, որովհետև ադրբեջան անջատվես, չգիտեմ, նույնիսկ շարունակվումը, եթե շարունակվումը, մեկը գրեք, խնդրում եմ, որտեղ անջատվեց, եթե շարունակվումը, ոչ թե կտրվել արդորն ա սկսել, խնդրում եմ, մեկը գրեք, որպեսզի կարողանամ խոսքս ավարտել։ Ես տեսնում եմ, մարդիկ նայում են, եթե շարունակվումը, վիդեոն ոչ թե կտրվել արդորն ա սկսել, մեկը գրեք, որ շարունակվում է, որ ես իմանամ խոսքը շարունակեմ, թե ստիպված, այսինքն չկար միջև էդ, հա շարունակվում է, շատ մերսի, խոսում է Շուշիի հանձնման մասին, վիդյոն կա, ես դրել եմ, երբ տեսեք, որ ընդեղ պարզ երևում է, որ մեր հետախույզները գտել են այն հրոսակախումբը, որ գալիս է Շուշի, և մանրամասն նրանց տեղաշարժը բոլոր տվյալներով անհրաժեշտ հայտնում են բունկեր, որտեղից ընդամենը պետք է մի հատ համազարկ հրետանային, և այդ ամբողջ հրոսակախումբը վարի էր գնում, որի փոխարեն կան այսօր ժիվոր մեր Շուշիում միջև ամսի 9 մնացած վիրավորված տղեկից, որոնք պնդում են, որ իրենց վրա կրակել են մերոնք, որ իրենք ընդեղ են եղել միջև ամսի 9, որ ասում են ամսի 7-ին Շուշիում հայ չկար, ես կբերեմ տասնյակ մարդիկ, որտեղ միջև ամսի 9 Շուշիի մեջ են եղել։
Ես ամեն ինչի իհարկե մի օր այն նյուրնբերգյան դատարանի նման մի դատ որ լինի, թե տղեք կգան կասեն, շատ են, էլ քիչ չէ։ Նես որ գլխավոր թեմային հետ դառնա։ Հա, իհարկե, ես դեպ չեմ, որ ամսի 24-ին եկեղեցին այդ որ հայտարել են այդ ինչ-որ ճիճու էլ չի, էլի չի վաղ մի հատ, չգինեմ ինչ ասեմ, էլի չի կարելի սենց մատների արանքով ոչ մի բանի նայել, բայց հիշեք, այդ մենք ունենք մեր եկեղեցու պաշտպանության կարիքը, մեզնից հասնում է միայն հավատակ, մեզից հասնում է միայն չդավաճանել մեր եկեղեցու, մեզից հասնում է միայն չշեղվել, կրապաշտության չգնալ, չմոլորվել, շահի համար մեր հավատքը չծախել, մեկի տունն են առաջարկում ռեմոնտ անում, մեկին ես են անում, մեկին են անում, այդ հոգի առությունը այնքան դաժան բան է, այնպես դաժան ձևով է ձեր կաշվից դուրս գալու, որ դուք դա պատկերացնեք չեք կարելի, այ միամիտ անգրագետն է, որ երկու հատ գալիս դուք կապած սպիտակ սարոշկով այլ ազգիներ գալիս են ձեզ գլխին խրատեն կարդում, մի հատ էլ սառնան են առնում դնում ձեր տունը, հետի հոգի առությունը, որի համար դուք այն ձևով եք պատասխան տալու կյանքում, նույնիսկ կյանքում, ոչ թե այն կյանքում, որ չեք էլ պատկերացնի։ Եվ եթե այսօր մենք թույլ տանք, իսկ թույլ տալ ես չեմ ասում, մեր թուր թվանքը առնենք, գնանք, չգիտեմ, եկեղեցու պատերի տակ քնենք, այդ անողները թուանեն, ես իրենց չեմ ասում չանենք, բայց դա ընդհանրապես մեզ պետք է ուրիշ ձև դա անել, եւ բոլորը դա գիտեք դա ոնց, ուղղակի կուրքերը, որ ձեր համար ստեղծում եք, այս կուրկից այն կուրկը, հիշեք, որ այդ ամեն ինչով եք հենց հարվածում, հենց այդ ամեն ինչով օգնում եք եկեղեցու դեմ մեր ուրեմն թշնամիների պայքարին։ Եվ եթե այսօր ադրբեջանցիները ասում են, որ իրենք արմեններն են, մենք խայերս Արմենիա բառի հետ կապ չունենք, դա հենց այնպես չի, արդեն հասել են դրան, արդեն եվրոպաներում է ձեր սիրած, ամերիկաներում է ձեր սիրած, վանել Ռուսաստանում եւ այլ բնազած բոլոր տեղերում, չեմ խոսում էլ, ավելի դժվար կլինի երևի աֆրիկացիների, չգիտեմ, ընդ մնացած այդ ավելի քիչ զարգացած երկրներում ապացուցել այդ սուտը, քանի զարգացած երկրներում, որտեղ այսօր ոչ մեկ չի գնում պատմության գիրք բացում, այսօր նայում են Facebook-ում ինչա գրած, եթե Facebook-ում գրած է, որ այս քրիստոնյա եկեղեցիները հայերը գրում են էտի մերը չի, դա ջհուդական ինչ-որ բան է, է ազերի դեր գրումը, դե իրանց չի մերն է, աղբերի ջան, խիչ է որ, էտ գիրն են, հա ինչ անենք, դադիվանքի պատին ներսում գրացա, հայերեն, Արմենիան, հայերեն չի, էտ մենք ենք ասում, իրանք ասեն էտի ասպեղ հայերեն, էտի հայերեն չի, էտի Արմենիան, իսկ Արմենիան էտի հին մեր լեզունա, որ ես գող հայրը եկան մեզից գողացան, հա ինչ է եղել, կարան ասել մեզով մաշտոցնել է մեզից մեկը, խիչ է որ, այսօր ինչքան պարսիկ կա սարքել են իրենց նախնին, չնայած պարսիկի հետ կապ չունեն այդ ովքեր որ իրան ասում են մեր նախնին, ընդամենը Facebook-ով են նայում այսօր, Facebook-ով, Telegram-ով, չգիտեմ, TikTok-ով, որտեղ մենք պարտվում ենք, որտեղ մենք ուզում ենք շատ բաժն Երևան ասում, արա դե ես ինչ աստված արա, ինչ քրիստոնեություն արա, էդի մերը չի, այ քրիստոնյաները եկան, աղբեր ջան, ես քրիստոնյայի դրա համար կերվան աղբեր, իդես ինչ ուզում էի գնայի կռիվ, տետերը խաչով տվեց գլխիս, ասես կռիվ մի գնա աղբեր, ես թշիտ որ կխպեն, ես թուշտ կտաս, դենց ապուշ էլի, դենց հիմա, ոչ ինչ որ այսօր մեր սրբազանները ասում են, որ զենքը պետք է բռնես, կռվես արա, հետ իրանք չեն լսում, ինչ, դենց ով ասել, չէ,
Տես բաները իրան ձեր չտալի, չեն լսում։ Որ այսօր մի շարք սրբազաններ ասում են, «Արա, զենք կվեկալ ենք, կռվենք, արա, կոտորվում ենք, արա»։ Մենք էլ ձեր հետ, այն որ ես կադրերը նկարել եմ, որ 16 թվականին եւ էլի հետո, որ եկեղեցականները զենքները, ավտոմատները ձեռին։ Ոչինչ, որ այդ նեղ մաջանին սարկավագը հաց է տանում, խփում են, սպանում են, այն մի սարկավագի բանի ռակետը մտած ավտոյի մեջ կողքը ինքը կանգնած, այդ դրանք իրանք չեն լսում։ Իրանք ասում ախպեր, քրիստոնեություն եկավ, մենք բարի գնացինք։ Քրիստոնեություն եկավ, բրիտանացիները, իսպանացիները, պորտուգալացիները, բոլոր այդ ազգերը սկսեցին աշխարհն վաճել, չգիտես ինչի, քրիստոնեության գալից հետո։ Միջև այդ հեթանոսեն իրար մամային լացստում, իրար ուտում, մորթում էին ու բոլորն էին կրված, վարվարներ էին, պետություն չունեն բան, քրիստոնեություն եկավ, կանգնեցին ոտի, աշխարհի կեսն էլ գրավեցին, իրենցով արեցին, մեզ այդ հանգեց քրիստոնեությունը տարավ պարտության, են չի։ Բանից հեշտ է խոսալը, չէ՞։ Որովհետև այդ պատերազմների ժամանակ եւ առաջին, եւ երկրորդ, եւ երրորդ, այս վերջին էլի, հա, խոսում ենք 90-ականների, 16 թվականի եւ իհարկե վերջի 44 եւ դրանից հետո իհարկե սեպտեմբերի դեպքերը 22 թվականի եւ 23-ի 10-ի սեպտեմբերի այդ ժամանակ 1%-ը իսկ ես վերջի դեպքում Հայաստանի կողմից 0.00000001% էլ չփորձեց իրենց հայ եղբայրներին հասնել օգնության, չին թողում, ինչի 90-ականերին մեզ թողում էին։ Դու գիտեք, որ Սաֆոնովի զորքը և ընդեղ աշխատող շատ հայ մենթեր թուրքերի ворը մտնելու համար Հայաստանի գրանցում ունեցողներից բռնում էին և տանում էին, հանձնում էին Շուշիի բերդ, այն ժամանակ Շուշին դեռ իրանց ծերն էր, ոնց որ այսօր, գիտեք, հա գիտեք, բայց այդ մասին ինչի պիտի ասեք, չէ՞, որ այն ժամանակ էլ չէին թողում, լոբիի մեջ, օկտենի մեջ, էսին ոնց ասեց, ով որ ուզում էր հասնել իր Արցախի եղբայրներին օգնության, ձևը գտնում հասնում էր, վերտալոտների պոչում, բանի հետև էլ Սարյան եղբայրների նման երեսների մուր բան էին քսում, մտոն գործանող ենք, ապրանք ենք, ով ոնց ասես, մեկը գիշերով լաչիններ անցնում, որ այն ժամանակ ոնց որ այսօր թուրքերի ձերն էր, գիշերով անցնում էր, գնում էր, հասնում էր Հադրուտ, գնում էր, հասնում էր Խցաբերդ, գնում, հասնում էին, այն ժամանակ էլ չէին թողում։ Իսկ ես անգամ քանի հոգի գնացին, տետենեն էին կանգնել, սահմանին ասում էին, մի գնացեք, հա, վեհապարն էր կոչարել, որ չօգնեք արցախցիներին, ձեր եղբայրներին, չփրկենք մեր եկեղեցիներին, հա, սահմանով մեկ տետեները, հա, կանգնել էին, սենց ձեր ձեռքի բռնել էին, չէին թողում ասենք գնանք օգնենք, քրիստոնեություններ խանգարում, որ մեր կանանց երեխաներին չթողենք ընդեղ սպանեն, մորթեն, վառեն, ձեզնից ինքնությունը գողանալը, մեզնից, ձեզնից ասում եմ, մեկ-մեկ ես էլ եմ տես սխալ արտադրել, ձեզնիցը ո՞րն է, մեզնից հեշտացրել ենք մենք, մենք հանձնում ենք մեր ինքնությունը, մենք հանձնվել ենք, ոչ քրիստոնեությունը ստե կապ ունի, ոչ իշխանությունը, ձեր մեջ էլ միա, սես փորացեք նայեք, տեսեք ինչ հատ Տեքսասում կատարվում, Տեխասում, ազգային գվարդիա, եթե որ ես 14 թվականին ազգային գվարդիա է փորձում ստեղծել, շատերն էին ձեր առնում, որ ասում է, ոչ, ազգային գվարդիան պետության, իշխանության հետ, պետության հետ կապ ունի, իշխանության հետ պետք է կապ չունենա, այսօր Ռուսաստանում էլ կա ազգային գվարդիա, դա լրիվ ուրիշ բան է, բայց տեսեք Ամերիկայում,
իշխանությունը, պրեզիդենտը, մարդկանց կարծիքով, տեղացիների կարծիքով, իրենց ազգային շահերի դեմ գործողությունը անում, ազգային գվարդիան, եթե կռված տղեկ են իրանց, Իրաքում, Աֆղանստանում եւ այլն, որ եկել են զորացրվել, իրանցից այդ ազգային գվարդիան կազմում, հավաքվել է, գնացել են ու իշխանության ասում են Պաշոնտի Զնայիշ Կուդա, չենք թողում ախպեր, սա ապազգային, մեր ազգային շահերին դեմ գործողությունա, մենք այսենց եկել ենք ազգային գվարդիան ու չենք թողելու, չենք թողելու օկտաները գան լցվեն, մեզից խլեն այս հնդիկ, պնդիկ, մնդիկ, որ ասում ենք, ընդեղ են մեքսիկներն են, չենք թողելու ու լարելու ենք ու ոչ էլ կատարելու ենք ձեր ասածը, ու հիմա ազգային գվարդիան, տեսեք ոնց է հեսա մի քանի օրվա մեջ ու դրա դեմ մարդ կարա հելնի, այդ կռված տղեկի զորքի դեմ կարանցից մենթեր է հելնեն, այս ջիպերով մենթերը, հեծանիվ չունեցած փոքր ժամանակ, ընդեղել են տենց մենթերը, չկասկացեք, ընդեղի մենթեր, ընդեղ գիտեք ով ա գնում ոստիկանդարում, այն ամենա վերջի, որ մնացած տեղերը չեն ընդունում. Բա ազգային գվարդիան կթողի այնտեղ, պետք լինի Ամերիկայից, ֆեդերացիայից, բանից, այդ Միացյալ Նահանգներից դուրս կգան, բայց իրանց ազգային շահը կպահեն, այդ ազգային գվարդիան, որ երբ որ իշխանությունը գնում է քո պետության, քո ազգային շահերի դեմ, դեմն առնող լինի, երկրապահը պետք դա լիներ, բայց ինչ ցույց տվեց, որ երկրապահն այսօր բերեն Հասանովին դնեն, Հասանովի հրամաններն են կատարելու, այո, երկրապահը կոչված է դրա համար, որ եթե հանկարծ ինչ-որ մի իշխանավոր, գալստուկավոր որոշեր երկիրը հանձնել, երկրապահը կանգնել ասել, հոպարա, դու չես արել, այ գալստուկավոր իշի գլուխ, էդի ես եմ ազատագրել, ո՞նց ես դու հանձնում, այ տղա, բայց տենց չեղավ, բերեցին, դրեցին իրանց մարդուն, ասես, լիժած, պարկեցին, լիզած, սկսեցին լզել, Հասանովն էլ դա նույնն էին անելու, բա ո՞նց, իսկ ով որ էլ համաձայն չէր, ինչ արեց, խռովեց, փիսիկի դեմ անանկյունը, ես էլ երկրապահի հետ գործ չունեմ, ամոթ իրանց, լացելով գնացել, հիմա մի տեղ լացում են, սրա նրա ծնողի ընկերոջ բան մահվանը գալիս են, հավաքվում են ես լուրջ դեմքով, մեր տղեկը, մեր տղեկը, ես նեղացած, վիրավորված, շատ վիրավորված, լավ, հարապորդը բան, հարապա, սա զմա մեզ արա, սա զմա մեզ արա, այդքան է, այսքան էլ եթե լսողի գավելի, եսի, ինչ օգուտ տրանից, բայց այդ վերջին ամրոց է, որ մնացել է, վերջին ամրոցն է, և պատմության մեջ շատ անգամ է այդ ամրոցը մնացել ու նորից այդ ամրոցի պարիսների մեջ պատը սպարված մեր ինքնությունը պահել ենք, հավաքվել ենք, դուրս ենք եկել այդ ամրոցից ու հնարավորինս կարողացել ենք մեր պապական Աստծո կողմից մեր տրված հողերից էլի մի ինչ-որ մաս պահել, հիմա էլ է տայ, մեր եկեղեցին դա մեր վերջին ամրոցնա, և ես համոզված եմ, ովքեր որ իրենց սրտում, իրենց հոգով մեր եկեղեցուն են պատկան, անպայման չի ձևական մասը պահել, գնալ քար պոկել դադիվանքից կամ մոն վառել, դրանով չի, ովքեր որ իրոք պատկանում են մեր հայ առաքելական եկեղեցուն, մեր ազգի, մեր ինքնությանը, ամենայն դեպս վերջին 1700 տարի, որով մենք ներկայանում ենք այսօր աշխարհին, որի դեպքում միայն մենք պետք չունենք այսօրվա նման ընկած ապրոցենք, արա այդ հայը մենք ենք, մենք, սուտ են ասում, այս ազերին հայ չի, որ ասում խեք հավատում, որ դրան չհասնեք, այս մեր վերջին ամրոցը պահեք, այդքան բան։